Գաղտնալսումներից ակնհայտ է դառնում, այն ինչ որ մենք ասել ենք, այսինքն որ սա կոպիտ ասած Նիկոլ Փաշինյանի պատվերով է, եւ ասենք ԱԱՑ-ի հետ խոսակցությունը, եւ ասենք Սասուն Միքայելյանի հետ խոսակցությունը, միանգամից որ ասում ամեն ինչի բաները բացում է, որ սա քաղաքական հետապնդում է, ընդ որում շինծու մեղադրանքային իմաստով, որ եթե ես ասել եմ Վիշինսկին ասում էր, որ մարդը լինի հոդվածը կճարվի, իրենք փաստորեն մարդը իրենց մտքում այն գլխից կար, բայց հոդվածը չկարողացան ճարել, եւ ըստ էության այն հոդվածը, որը դրված է Ռոբերտ Քոչյանի վրա, դա շինծու ըստ էության ամենատարական պարտադիրչի իրավաբան լինել հասկանալու համար, որ նման մեղադրանքով Ռոբերտ Քոչյանին չէր կարելի կալանավորել, առավելևս մեղադրանք առաջադրել։ Անկախ ամեն ինչից, ով ինչ վերաբերմունք ունի Ռոբերտ Քոչյանի նկատմամբ, մենք պիտի հասկանանք, որ իր կառավարման տարիներին Հայաստանը արժանապատիվ է ներկայացվել դրսում, Հայաստանը տնտեսական աճա ունեցել, մեզ, որ ասում եմ, այդ անլուրջը վերաբերվել, չի եղել վերելակային դիվանագիտություն, և տարածք չեն կորցրել, մեր բանակ եղել է մարտունակ, իհարկե եղել են թերություններ, ես համոզված եմ ինքն էլ այդ մասին պահա կգա կասի, բայց որ Ռոբերտ Քոչարյանը շատ կարճ ժամանակ ամնալու կալանավորման մեջ, դա ակնհայտ է, և Եվրոդատանի հետ կապած, և համոզված եմ ըստ էության 50%-ը, որ չգնաց ընտրության, համարենք, որ նրանք համենայն դեպս Նիկոլ Փաշինյանի կողմնակիցը չեն, իսկ մյուս դաշտում լիդերը, որ կարող է միավորել այդ ամեն ինչը, դա Ռոբերտ Քոչարյանը, համոզված եմ, կրկնում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը պիտի կուտակման կետ դառնա ընդդիմադիր քաղաքական դաշտում, կախված չի նրանից, թե ինքը ազատության մեջ կլինի, թե չէ, և այդ իմաստով ակնհայտ է, որ իշխանությունները սարսափում են, և եթե հիշում եք այդ գաղտնալսման ժամանակ, ասենք բան ընթացքում երևում է, որ ասենք այդ նյութը, որ կա, անընդհատ բանի ազգային անվտանգության պետը, որ ասում է, ասենք Խաչատրովի մասին, չգիտեմ, Հապկի մասին, Նիկոլ Փաշինյանի մտքում ասում է, իսկ Քոչյանի հարցը լինում է, թե չէ, հասկանում եք, այս մարդը, ես չգիտեմ, գիշերները Քոչյանը իր երազին գալիս է, և որ ասում է, ինքը ոնց է վերջացնելու, ես չեմ ուզում վատ, որ ասում է, որևէ բան պատահի Նիկոլ Փաշինյանի հետ, բայց ես որովհետև համոզված եմ, որ ինքը գալու է պահը կալանավորվել և պատասխանատալու այդ ծրագրի իրագործման համար։ Ես ավելի շատ կարծում էի, որ այս գործը պետք է ոչ թե այսպես հապճեպ պետք է տեղի ունենա, հապճեպ կալանավորումներ, ձերբակալություններ, այլ ավելի ընդգրկուն խումբ պետք է ստեղծվի, որոնք այդ խմբի մեջ պետք է ներգրաված լինեն նաև միջազգային էքսպերտներ, որոնք պետք է պատասխան տան բազմակողմանի վերլուծություններ տան և պատասխանեն, թե վերջը ինչ է տեղ ունեցել մարտի 1-ի ժամանակ։ Այսինքն ուղղակի ասել, որ սա քրեական հետապնդում է, քաղաքական հետապնդում է, ես չեմ կարող ասել, որ Հայաստանի Հանրապետությունում վերականգնվում է արտարադատությունը, նույնպես այս սա նշել չեմ կարող։ Նպատակը ձևավորել արևմտյան պարլամենտ, ավելի կոնկրետ ամերիկյան շահերը սպասարկող պարլամենտ, դա ակնհայտ է, որովհետև տեսեք, մենք ասենք այսօր պաստորեն ԿՊ-ն և Լուսավոր Հայաստանը միասին, որ ժամանակին իար հետ են եղել, ասենք հիմա մոտ 80% ցավել պարլամենտում ձայն են ունենալու, դա նշանակում է, որ պարլամենտի 80%-ը, որտեղ վերջում մոռացեք, որ 1 տարի առաջ այդ նույն ուժը ԵԱՏՄ-ից դուրս գալու հարցն էր դնում, այսինքն դուրս է գալիս, որ մեր պարլամենտի 80%-ը հակառուսական պարլամենտ ուժա, այս պարլամենտի վտանգը նրանում է, որ համոզված եմ, ընդ որում Նիկոլ Փաշինյանը կարող է չի բացառվում, որ ինչ որ պայծ կսած ինքը երբ որ հեռանա, այսինքն պարլամենտն է կարևոր, որտեղ այն մարդիկ, որոնք ծրագրեր են այս հեղափոխությունը, նրանց այնքան անձերը չեն հետաքրում, ինչքան մեծամասնությունը, նել ասենք այդ կարգի մեծամասնությունը պարլամենտում, որը ցանկացած հարց կարող է լուծել ի վնաս, ավելի ճիշտ ի օգուտ ամերիկյան իշխանությունների, Ամերիկայի, և ես կանխատեսել եմ և հիմա էլ պնդում եմ, որ առաջիկայում բազաների հարցը կդրվի, որովհետև այն, որ Հապկի հետ կապված, ասենք նման, ասենք մերոնք սադրանքի գնացին և հիմա էլ
ըստ էության շարունակվում է այդ սադրանքը, կանեն այնպես, որ այսինքն որ իբր Ռուսաստանը քայլանի, բայց հիմնական խնդիրը դա է, որտեղ մենք հասկանում ենք, որ չեմ կարծում Նիկոլ Փաշինյանի կողքը մի հատ խելոք մարդ չկար, որ այն դեպքում մենք նայում ենք, մենք նույն ԱԱՀ-ի պետը, ասենք ասում ենք, ախր չարժի եւ այլն, Ռուսաստանից եկել են երկու հոգի, չգիտեմ, ՖՍԲ-ի պետը եւ այլն, այսինքն, բայց մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը սկիզբ չի արձագանքում, ինքը արդեն ինքը իր համար որոշել է այդ ծրագիրը, որ ասում են գլխից պարզա, արեստական ուժը այստեղ լուսավոր Հայաստանը, իրենք միասին չգնացին հասկանալի պատճառով, որպիսի որ ասում են ավելի շատ ձայն տանեն, այսինքն որտեղ ընդ 70-ից ավել չէին տանի, իսկ սենց արդեն 70-ից ավել են տանում, այսինքն էլ չեմ ասում, որ այստեղ չի բացառում, հենց որ բազաների հարցը դնի լուսավոր Հայաստանը, ինչի պիտի տան Էդմոն Մարուկյանի ձայն, ինքը Նիկոլ Փաշինյանի հետ կներեք չի քայլել, ինքը Սերժ Սարգսյանի հետ որ ասում է վատ հարաբերությունների մեջ չի եղել միջև Նիկոլենց միասին թիմ դառնալը, այնպես որ ասենք մոտիվացիա չկար լուսավոր Հայաստանին ձայն տալու, հանրապետականին կարող էին տալ, ասենք մարդիկ, որոնք ասենք ենթադրենք չէին ուզենա, որ այս հեղափոխությունը եղած լիներ, չգիտեմ, դաշնակցությունը որոշակի իր ձայները ուներ, բարգավաճը ուներ, բայց Էդմոն Մարուկյանը ասենք որևէ տրամբանություն չկա, որ ասենք իրան որ այսպես ասած բանի համար պիտի տային, էլի համեմատության համար ասենք Նիկոլ Փաշինյանը ասենք փախալ էր մարտի 1-ին, Քոչարյանը լավ իմանալով դրսում էր, որ իր վրա կալանավորվելու եկավ, Քոչարյանին միջև ոստիկանություն իր հետևից որ պիտի գար, Քոչարյանը գնաց, ինքը կոպիտ ասած ԱԱՀ-ը, հասկանում եք, այսինքն տարբերություն է, ել չեմ ասում, այսինքն Ղարաբաղյան պատերազմում անցած ճանապարհը, ել չեմ ասում, ասենք կառավարման փորձը, ել չեմ ասում հավասարակ շրջվածությունը, եւ իսկ ժողովուրդը դա հասկանում է, նորից եմ ասում, ուրիշ խնդիր է, որ սա ասենք այդ քարոշ հակակարոշցությունը բավականին կտունեմ վատ հետ կա թողել, բայց Քոչյանը դա հաղթահարելու, մենք էլ ես էլ անձամբ նպաստելու եմ, որ այդ ամեն ինչը հաղթահարվի, որովհետեւ մի քիչ նորմալ մարդ է, որ անալիզ անում է Նիկոլ Փաշինյանի ելույթները լսելով, պիտի հասկանա, որ նման մարդու չի կարելի ռեկը տալ երկրի կառավարման, իսկ Քոչյանի աջակցություն իրական աջակցությունը կերևա ընտրությունների ժամանակ, եթե համեմատում են երեք նախագաներ վարչապետ, ասենք իրենց մեջ Քոչյանը էապես տարբեր է, հասկանում եք։